națională. Bărețe și Omurcea! Și Omurcea, Niban Hăstaca! Sau Vaki Havarci! Să șoamă mărtia Vakina! Să șoamă mărtia Vakina! Անունը պատկանում է ժողովրդի եւ միայն ժողովրդի ժողովուրդը սա հավաքաշան ծանր պայմաններում բայց ստեղ ամեն մի մարդ ու սիրտը ցավալով է կեստե ամեն մեկս ունի հարազատ ամեն մեկս ունի ցավ ցավը տանել քեզ էլ եմ լսում մենք ունենք մի բան անելու ուշադիր լսեք ժողովուրդ ջան մի բան մենք ապահովելու ենք առանց Նիկոլ Հայաստան շո միջապետ դրամ Մենք մի բան ասեց Դարին Տոնոյանը, ասեց Հայաստան խմբակցություն, պատիվ ունեմ խմբակցություն, պետք է ստորագրություններ ներկայացնեմ, այդ ստորագրությունները կան, չկան 18 ԿՊ-ի ստորագրություն, ու ԿՊ-ի պատգամավորները պետք է իմանան, որ այս ժողովուրդը ստեղ չի գնալու, եթե չլինի դա։ Այս ամբողջ